Գիտեք, հարցը հնչել է Սահմանադրության փոփոխության համատեքստում։ Այո։ Եվ իմ պատասխանն էլ բխել է հենց այդ տրամաբանությունից։ Եվ մարդիկ, ովքեր մանիպուլացնում են իմ խոսքը կամ չեն ըմբռնել կոնտեքստը, կամ ապուշ են, որովհետև միայն ապուշը կարող է մտածել, թե ես կարող եմ արդարացնել մեկին, կարող է մտածել, թե ես կարող եմ արդարացնել մեկին, ով գիտակցված կապիտուլյացիա է տարել Հայաստանի Հանրապետությունը, ով հանձնել է իմ հայրենիքը, ով հարձակվել է իմ եկեղեցու վրա և ով իմ երկրի տարածքները թողել է թշնամու կապիտուլյացիայի տակ։ Եվ ինչ է ստացվում, որ այսքանով հանդերձ նա մեղավոր է երրորդ ժամկետի գնալու համար։ Ձեր ասածը Էդմոն Մարուքյանին էլ է վերաբերում։ Ակնհայտ է, որ նրանց մոտ իհարկե չի ստացվելու, ձախողվելու են։ Իմ ասածը շատ պարզ է։ Այլևս, այլևս որևէ հարցի չեմ ուզում պատասխանել, որովհետև նույն ձեր հարցին ես պատասխանել եմ երեկ չէ, առաջին օրը։ Նոր զարգացումներ են տեղի ունեցել։